Turquia. Turquia, bugün vora duk çe gite. Turquia. Ինչպես որ է Siz nerede baş bu orada? Tisalusni Mayramuta. Իրան Լոկմանյանի հեղինակային հաղորդումը լրատվական ռադիոյի եթերում։ Ուրբաթ 14:20 երկու շաբթի 9:35 Լրատվական ռադիոյի եթերում Կիսալուսնի Մարիամուտ հաղորդաշարի հերթական թողարկումն է, արգելի ռադիոլսողներ։ Հաղորդման հեղինակ Տիրան Լոկմագյոզյան արդեն ժամանել է տաղավար։ Տիրան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տաղավարում նաև ես եմ, Գարեգին Խումարյանը։ Արգելի ռադիոլսողներ, սկսենք կոնսպիրոլոգիայից։ Տիրան, վարկած կա հասարակության մեջ պտտվող, որ Գյումրիում տեղի ունեցածը ամերիկյան գաղտնի ծառայությունների կողմից մշակված Եվ թուրքական ագենտուրայի ձեռքով իրականացված մի բան է, որը կարծես թե պետք է հրահրի հայ-ռուսական հարաբերությունների վատթարացում ու այսպես արցակի թուրք-ադրբեջանական ձեռքերի կապերը, այ մենք տեսնում ենք վերջին շրջանում ինչ է տեղի ունենում հայ-ադրբեջանական սահմանի վրա, տեսնում եք կապեր այս ամեն ինչի միջև ու որքանով է ըստ ձեզ տրամաբանական այդ Գյումրիի հետ կապված թուրք-ամերիկյան գործողությունը, որ պետք է ռուսական ռազմական ներկայությունը այստեղ չեզոքացնի։ Գյումրիի խնդիրը այնքան մութ կողմեր ունի, որ դժվար է դրա մասին ինչ-որ բան ասել։ Չէ, դե ձեզ որպես երկարամյա Թուրքիայի քաղաքացի ձեր հարազատ գաղտնի ծառայությունների գործելա ոչինչ նման է։ Սակայն այստեղ մի ուրիշ հարց կա, եթե դա հակառուսական, չէ, եթե այդպես է, ուրեմն դա հակառուսական պիտի լինի նաև։ Եթե դա հակառուսական քայլ լիներ, այն դեպքում Ռուսաստանը, Մոսկվան ինքը հետաքրված կներ հայերին բավարարելու և արդարությունը կատարելու համար ու այդ մարդուն մի հոգուն գզոհեր հանուն ռուս հայկական բարեկամությանը, բայց այդպես չարեց Ռուսաստանը։ Իրան, ես մի վարկացել եմ լսել, որ իրականությունը այնքան սարսափելի է ռուսների համար, որ խոստովանելու չէ, այդ դեպքում նա պետք է խոստովանի, որ 102-րդ ռազմաբազայի ծառայության մեջ, այնտեղ մի ագենտ չի, երկու ագենտ չի, այլ թուրքական հատուկ ծառայությունները փաստորեն իր ռազմաբազայում բուն են դրել, իսկ սա խայտառակություն, այսինքն ինքը սա չի կարող ուղակի խոստովանել։ Բայց դա այսօր էլ կարելի է ասել, եթե ասելու լինեն, բերանները փակել չի կարելի, այսօր էլ կարելի է այդ բնդումները ի հայտ կան, թե ռուսական բազայում ագենտներ կան եւ այն եւ այլն։ Դա այդ դեպքը բազմաթիվ առումներով շատ հարցանշաններ է առաջադրում։ Լավ, ինչի այդ ընտանիքը, ինչի այդ մարդը վեգեցավ իր տեղից եւ գնաց 5 կիլոմետր հեռավորության վրա եւ այդ տունը մտավ եւ սպաններ։ Կարող էր երկու քայլ այն կողմ մի ուրիշ տուն մտներ ու այնտեղ մարդ սպաններ։ Ինչի փաստեր թողեց։ Հետո մի հետաքրքիր բան կա, որի վրա ոչ մենք չենք կենտրոնանում, նա ասում է, որ երկու մակազին տատարկել է այդ մարդկանց վրա, խփել է, թեկուզ եթե ամեն մեկի մի փամփուշտով խփած լիներ, այդքան շատ կրակած չլիներ, զենքով կրակում է մեկը և ակին ձայն է դուրս գալիս, այն էլ գիշերը, չէ, լավ այդ հարևանները ինչի դուրս չթափեցին, դա էլ մի ուրիշ հարց է, այսինքն այնքան հարցեր կան այդ խնդրի մեջը, որ ավելի լավ է երևի մենք խուսափենք ենթադրությունները։ Մենք խուսափում ենք, ես հարցս ավելի ուղիղ ձևակերպեմ, որպես Թուրքիայի քաղաքացու երկար ստաժ ունեցող մարդ, որպես այդ երկիրը լավ ճանաչող մարդ, տեսականորեն թուրքական ձեռք ճանաչում եք այստեղ, թե չէ։ Նման է, թե չէ, գոնե ունի նման վարկած ապրելու իրավունք, այսպես ասեմ։ Սենց ասեմ, ես թուրքական ձեռք տեստում եմ, թե չեմ տեստում, էլի չեմ ուզում այնտեղ մեկնաբանություն անել, որովհետև շատ սենց օդից վերցրած կլինի, սակայն եթե ուզենան, այո կանեն։ Ակնհայտորեն տեղի ունեցածը վիզուալ շատ թուրքավարի է, շատ թուրքավարի է, միանգամից հարյուրամյակ 15 թիվ
ընտանիք է արմատախիլ արվել։ Այդ այդ եթե մոտենանք խնդրին, դենց եթե նայենք, այո, դա կարող է մենք որպես թուրքական ձերք կարող է որակենք։ Սակայն ես ընդհանրապես ռազմակայանը ակնհայտորեն խանգարում է Թուրքիայի տարածաշրջանային առաջխաղացման, Հայաստանը ռազմակայանով եւ Հայաստանը առանց ռազմակայանի միանշանակ տարբեր սպառնալիքներ են թուրք-ադրբեջանական տանդեմի համար, այդպես չի։ Անկասկած վստահաբար Ադրբեջանը ենթադրում եմ, հա, չունի ռեսուրս նման հատուկ գործողություն իրականացնելու համար Հայաստանի տարածքում, բայց կա մեծ եղբայրը Թուրքիան, որը բոլորս գիտենք շատ աշխուժ աշխատում է սահմանի ողջ երկայնքով, հատկապես սահմանային գոտում։ Այո, ցանկության դեպքում այդպիսի բան կարող է կատարել։ Ամենաուրախ կողմը այդ բազայի դուրսբերման կապակցությամբ պետք է որ Թուրքիան լինի։ Եթե բազայի դուրսբերման մասին ենք խոսում, այո, իհարկե։ Իհարկե, Վրաստանից էլ բազաները հանում էին, ինչքան երջանիկ էին թուրքերը։ Այո, իհարկե։ Հիշում եք, որտեղ է ստորագրվել բազաների դուրսբերման փաստաթուղթը Վրաստանի եւ Ռուսաստանի միջեւ։ Ստամբուլ քաղաքում 97 թվականին։ Այո։ Այդ առումով, այո, իհարկե, Թուրքիան ծերնդու է բազաների վերացումը, թեգուս հայ-ռուսական հարաբերությունների վատ տարածումը, իհարկե։ Ասածս ամենևին չի սրբում մեր մեղքը որպես հասարակություն, որը 91 թվականից առ այսօր 24 տարվա ընթացքում չի կարողացել լուծի իր այս ամենաերկար ու ըստ էության ամենավտանգավոր սահմանի հարցը։ Մենք ռուսներին բերեցինք, տվեցինք այս սահմանը, ու սկսեցինք զբաղվել բացառապես Ադրբեջանով։ Միջդեռ իրական սպառնալիքը այնտեղ է ու այսպես։ Խոսքը սրա մասին չի, մենք ունենք այն, ինչ ունենք։ Մենք ունենք Հայաստան պետություն ու հայկական զինված ուժեր, այն ձևով, որը որ մենք ունենք այսօր, որը քչերը կվիճեն ինձ հետ, շատ երկար կմտածի ուղիղ արճակատման գնալու մասին Թուրքիայի։ Ու հիմա տեսեք, այ սա տեղի է ունենում, Ադրբեջան, սադրանքներ եւ այլն եւ այլն, սա ինչ-որ շատ մեծ պրոյեկտի է նման։ Ադրբեջանի եւ Գյումրիի դեպքերը կարելի է իհարկե իրար հետ կապել, կարող է իրար հետ կապ ունենան, կարող է չունենան, սակայն ամեն դեպքում ինձ համար մի բանը պարզ է, ես նորից եմ ասում, Գյումրիին ես չեմ կարողանում մեկնել, չեմ ուզում մեկնաբանեմ, որովհետեւ այնտեղ շատ մութ գետեր կան, եթե քանի մութ գետեր կան, ես վարկածներ միշտ խուսափող մարդ եմ, սակայն Ադրբեջանի վերջի ժամանակների, այսպես ասած, աշխուժությունը ես, այո, ուղիղ կապում եմ 15 թվականի հետ։ Ես ծրայնց առաջ էլ ասել եմ դրա մասին, թուրքերը մեծ պատրաստություններ էին տեսնում հայկական բնդումները չեզոքացնելու, հայկական քայլեր անելու մեջ։ Իրենք այդ բանը ոչ այսօր սկսեցին, ոչ երեկ սկսեցին, վաղուց դրանք այդ գործերը կատարում են Թուրքիայում, մի քանի պետական եւ գիսապետական կազմակերպություններ կան հատուկ հիմնված վերջի տարիներին հակահայկական պայքար ծավալելու մեջ, սրանք տինկ տանկ կազմակերպություններ են մի քանիսը, եւ թուրքական պետությունը պլաններ, ծրագիրներ են մշակում ու ներկայացնում, երբեմն իրենք էլ իրագործում, իրենց ուղեղային կենտրոնները, ի տարբերության մեր ուղեղային կենտրոնները շատ պրոակտիվ են։ Ես ասում եմ, ժամանակ առ ժամանակ, տարին 1 կամ 2 տարին 1 այդպիսի մի սկանդալ է բացահայտվում, որ այդ think tank-երից որևէ մեկի նկուղում մեկ էլ հանկարծ ինչ-որ զենքի խմբականակ է հայտնվում, ինչ-որ շատ զարմանալի գիտնականներ են այդ տղաները։ Այո, զարմանալի գիտականներ միգուցե, դրա համար այդպիսի բաներ հայտնվում են։ Սակայն ես ուզում եմ այստեղ ասել, որ արդեն 15-ի հետ կապված ծրագիրները վաղուց մշակված են Թուրքիայի կողմից, և հիմի գալիս է կամ եկել է արդեն գործադրման փուլը, այսինքն այն, որ Էրդողանը ճանակալի Դարդանը Գալիբոլի օրը նշանակեց 24 ապրիլ, այն, որ Դավուտողլուն դրանից կարճ ժամանակ հետո կոչ ուղեց հայերին եւ այլն, դրանք պատահական չեն, դա ոչ Դավուտողլուն միանգամից այդ միտքը հղացավ, ոչ էլ Էրդողանը այդ միտքը հղացավ, այլ այն մասնագետները, որոնք նստել մինիմում մի տարի կամ ինձ ես կասի անգամ մի տարուց ավել նստում ծրագրում էին, մշակում էին այդ ծրագիրները եւ այն եւ այն, հիմա հերթով իրար հետևից կամած կամած գործադրվում են, տեսնում ենք, մենք երկու օրինակ տեսանք արդեն, կարող է վաղը միշտ մի երրորդ օրինակը կա, չորրորդ օրինակը եւ այսպես շարունակ։ Merkezlerinden milli gelenekleri içerisinde
Հրապարական ռադիոյի եթերում իր աշխատանքն է շարունակում Կիսալոսնի մայրամուտ հաղորդաշարը։ Շատ տարբեր բաների մասին ենք խոսում, դժվարանում ձևակերպել, թե հստակ որն է հիմնական ասելիքը այս հաղորդման, որովհետև ասված բոլոր մտքերն էլ Տիրանի կարծես թե շատ կարևոր են։ Տիրան, եկեք վերադառնանք հայ-ադրբեջանական սահման, վերջին շրջանի այլ բառ չեմ կարողանում գտնել, լկտիացման Ադրբեջանի, խոսքը վերջին միջադեպերի մասին չէ, այլ սկսած օգոստոս ամսվանից։ Ցեղասպանության 100-ամյակի համատեքստում ադրբեջանցի թուրքերի լկտիացումը սահմանի վրա ինչ կիրառական նպատակ է հետապնդում։ Եթե վերացականանանք, ենթադրենք այն մտքից, որ ցանկացած սատկացված թուրք սահմանի վրա արդեն իսկ իրենով իմաստավորված է, մեծ հաշվով մեզ համար, մերը չասեմ, անգամ իրենց տված զոհերը բացարձակապես անիմաստ են, ինքը ոչ մի ռազմավարական խնդիր դրանով չի լուծում, պարզապես անիմաստ կրակ է մարդկանց վրա, անիմաստ տեղն են գոնե առաջին հայացքից այդ մարդիկ մեռնում։ Ինչ իմաստ եք դուք տեսնում, դուք քիչ առաջ ասացիք, որ այդտեղ իմաստ կա 100-ամյակի համատեքստում լարումը հայ-ադրբեջանական սահմանի վրա, որն է իմաստը։ Նախ սկսենք այն բանից, որ Ադրբեջանը մինչև այսօր էլ տարիներ շարունակ ոչ մի նշանակություն չէր տալիս, թե իր կողմից ինչքան մարդ է զոհվում, բայց իրան պետք եղածը անում էր։ Այդ մենք ենք մեր զոհերին մեծ կարևորություն տալիս, այդ մեզ համար է ամեն մի զոհ, ամեն մի իսպանված հայ շատ կարևոր, շատ մեծ զոհ մեզ համար, իրենց համար այդպես չէ, մանավանդ Ադրբեջանի ղեկավարության համար, եւ իրենց գործերը առաջ տանելու համար կարող են 5 հոգի, 10 հոգի, 50 հոգի զոհել, ինչ եղել որ։ Բայց ինչ գործ են առաջ տանում։ Նախ իհարկե այս կողմից ճնշում են հայերի վրա, ճնշում գործադրել եւ հանգիստ չթողնել, եթե մենք հանգիստ լինենք, մենք կարող ենք ավելի հանգիստ զբաղվել ուրիշ գործերով, ասենք Թուրքիայի հետ կապված, ցեղասպանության հետ կապված եւ այն եւ այն, բայց այստեղ մի ուրիշ բանգավորինց միշտ մտահոգացնում է, ես մտահոգվում եմ այն բանով, որ Ադրբեջանը կարող է ավելի լայնամասշտաբ գործողություններին դիմի։ Ինչ է դա ձեզ մտահոգում, Տիրան, լայնամասշտաբ գործողությունների կդիմի շատ ավելի լայնամասշտաբ տարածքային հետևանքներով պատասխան կստանա, ինչ եք մտահոգվում։ Դե հիմա դա մեր մտածմունքն է, ադրբեջանցիները կարող են մտածեն, որ ընդհակառակը իրենք կարող է շահավետ դուրս գան այդ խնդրից։ Պատերազմի վտանգ եք տեսնում մի խոսքով 15 թվականին։ Եթե ոչ իսկական պատերազմի, գոնե մեծ ռազմական գործողությունների վտանգ ես տեսնում եմ, եւ ես մտածում եմ, որ մենք պիտի շատ զգուշ լինենք, շատ աջալուրջ լինենք այնտեղ։ Այսինքն դա ամբողջ 2015 թվականը մենք պետք է սահմանների վրա բան ալարմի վիճակի մեջ լինենք։ Բայց ինչ է դա իգաստալիս դիրա։ Զոհերը ինչ են տալիս իրենց մինչև այսօր։ Շարունակ ինչ որ գրակը հրահրել։ Միգուցե նաև կարող է սադրանքներ անեն, որոնց միջոցով փորձեն Հայաստանին որպես սադրիչ, որպես հարցակողական կողմ եւ այլ ներկայացնեն Եվրոպայում, այսինքն ամեն ինչ թուրքական կողմը պիտի անի հայերի ոգեգոչումը, 100-երորդ ամյակի ոգեգոչումը խանգարելու, չեզոքացնելու եւ ինչի՞ չէ նաեւ աշխարհին ցույց տալու, թե իրականում տեսեք հայերն են իրականում ճարտարարներ, հայերն են։ Իրան, բայց համաձայն եք, որ եթե այդպես է, դա բավականին հիմար ու թանկարժեք բան է, հա։ Լավ, իմի, եթե հիմար ու թանկարժեք ասենք, Թուրքիան, որ տարիներ շարունակ, տասնյակ տարիներ է միլիոնավոր դոլարներ է ծախսում հակահայկական պրոպագանդի համար, որ միլիոնավոր դոլարներ է ծախսում Ամերիկայում այդ կոնգրեսից չանցկացնելու հայկական ցեղասպանության բնդումները եւ այլն, եւ ինչ որ կազմակերպություններ միլիոններով դոլար է ծախսում, բայց դա հիմար ու ծախսատարձ չէ։ Եթե հիմար ու ծախսատար բաների մասին ենք խոսում, Տիրան, եկեք խոստովանենք, որ մեր ջանքերն էլ, հա, որ այդպես միլիոնավոր դոլարներ են ծախսում, որպեսզի Միացյալ Նահանգների նախագահը այնուամենայնիվ հայերեն ցեղասպանություն բառի փոխարեն ջենոսայդ ասի,
բան։ Ինչ թվում է, մենք ինքներս մեր վզին ենք փաթաթել եւս էլի շատ հիմար ու ոչ արդյունավետ ռազմավարություն, թե մենք այդ ամբողջ գումարը, որը ծախսել ենք, չգիտեմ, առաջնակարգ ու չորրորդակարգ պետությունների ղեկավարների շուրթերից այդ բարերը լսելու վրա, եթե մենք դա դնենք, չգիտեմ, ռազմաարդյունաբերական համալիրի մեջ, գուցե մեծամորի բազայի վրա արդեն ատոմային ռումբ էինք ստացել։ Խնդիրն է, որ մենք էլ մի բան չենք, էլի, բայց թուրքերի ռազմավարությունը այս առումով։ Թուրքերը մի հանճարեղ մարտավարական քայլ են ձեռնարկել, որը մենք կերել ենք։ Մենք սկսել ենք ծախսել լոբիստական, հսկայական ջանքեր այդ ցեղասպանություն բառը արտասանելու վրա։ Մինչդեռ մենք պետք է ջանքերը ծախսենք տարածքային ու, չգիտեմ, գուցե նյութական փոխհատուցման վրա։ Ասալան իր գոյության ընթացքում, հաշվենք 73-ից մինչև 80-ականների վերջ ժամանակահատվածում, շատ ավելի համեստ բյուջեներով, շատ ավելի համեստ բյուջեներով, շատ ավելի լուրջ արդյունքների է հասել, թե թշնամուն սարսափեցնելու, թե հայկական հարցը միջազգային օրակարգում պահելու տեսանկյունից։ Ձեզ չի թվում, որ այ հարյուրամյակը, որին վստահաբար Թուրքիայի կողմից ոչ ճանաչում է լինելու, ոչ էլ ինչ-որ ուրիշ բան է լինելու, պետք է օգտագործել այնպես, ինչպես ժամանակին 50-ամյակը օգտագործվեց 70-ականներին, երբ հայերը դրեցին ու փոխեցին մարտավարությունը, սկսեցին ջարդու խորտ անել այն ամեն ինչը, ինչը թուրքականները ու ինչը ձեռքի տակ էր ընկնում։ Ասալայի ռազմավարությունը երրորդ կետել էր պայմանավորում, եթե հիշում եք, որ այդպես էլ տեղի չունեցավ, որովհետև Սովետը քանդվեց, Հայաստանը հարճակվեց եւ ասալան իրենք պատրաստվում էին ամեն հայկական վիլայեթում դեսանտ իջեցնել պարտիզանական ու այնպես անել, որ թուրքերը այդտեղ չշնչեն ուղղակի։ Ժամանակը չի, այ 50-ամյակից հետո դրական փորձը վերաիմաստավորելու եւ անելու այն, ինչը մեզ մոտ իրականում շատ լավ է ստացվում։ Նրիվ համամիտ եմ այն մտքի հետ, որ մենք իզուր լոբիստական խնդիրների վրա այդքան փող ենք ծախսում և կարևորում ենք, թե ինչպես Օբաման և այլն, թե ցեղասպանություն ասելու է, թե չի ասելու, եթե ասելու է, թող ասի, թե չի ասելու, թող չի ասի, դրա վրա ինչու պիտի ես պիտի փոխած։ Ամեն դեպքում թուրքերի այդ վատնած միլիոններն էլ լրիվ անիմաստ է իրենց համար, այսօր Թուրքիայում վաղուց, այսօր չէ, վաղուց ձայներ են հնչում, որ մինչև միլիոններով դոլար մենք այդ լոբիստական գազմագերբություններին ծախսենք եւ ծախսում ենք եւ դեռ պիտի ծախսենք, այդ փողերը մենք կարող ենք ցեղասպանությունը ընդունենք որպես եւ հայերին որպես հատուցում տանք ու կպրծնենք մենք այս ամբողջ խնդրից։ Իհարկե նաեւ այդքան էլ բարձ չէ, թուրքերը ոչ միայն հատուցումից եւ այն են վախենում, այլ նաեւ առաջի հերթին վախենում են ցեղասպան կոչվելուց, երկրորդ հերթին իհարկե հատուցումից, որ դուք այդ առումով ֆենոմենալ եք, դուք երկու ցեղասպան պետությունում եք ապրել, դուք Թուրքիայում եք ապրել, հետո Գերմանիայում եք ապրել, որը էլի ցեղասպան պետությունն է ստեղծել։ Գերմանացիները շատ են կոմպլեքսավորվում, նեղվում, արդյոք դա որևէ կերպ ազդում է իրենց ինքնագիտակցության ու կենսամակարդակի վրա։ Գերմանացիները ուրիշ ջարչունին, իրենք բարդվեցին ու իրենց վզին պատատեցին, ասցին, այո, դուք ցեղասպանություն եք կատարել, սակայն հակառակ կողմը նաև այնքան նրբանկած գտնվեց, որ ամբողջ Գերմանիան, բոլոր գերմանացիներին ցեղասպան չորակեցին, այլ ամբողջ մեղքը բարդեցին նացիստների վրա եւ ասցին, որ այս մի քանի հոգին են արել այդ բանը։ Թուրքերն էլ թե խոստովան են, գուցե մենք էլ երի թուրքերով սահմանափակվում ենք դեպքում, այդքան որ այդքան այդ բանը չեն կարա անեն թուրքերը, որովհետև այսօրվա թուրքական ղեկավարությունը շարունակություն է այն ժամանակվա ցեղասպան կառավարությանը։ Դուք չկարծեք, թե Թուրքիան փոխված է, Թուրքիան այսօր դեռևս ղեկավարվում է իտիհադականների շարունակությունների կողմից, անգամ նույն ընտանիքի անդամներ կան այդ բաներ մեջ, իսկ Գերմանիան այդպես չէ։ Գերմանիան մի անգամ ընդմիշտ վերջացրեց, կտրեց այնտեղը ու դենքցեցին հինը, նացիստական անցյալը դենքցեցին և հիմնվեցին նոր կառավարության, նոր պետության վրա։ Իսկ Թուրքիան այդպես չէ, Թուրքիայում մինչև այսօր թուրքերը եւ նաեւ քուրդերը նստած են հայկական ունեցվածքի վրա, չէ՞։ Գլխավորը ասեմ, Թուրքիայի հանրապետության նախագահը նստած է հայերից կողացված տարածքի վրա, Չանկայան, որտեղ որ հանրապետության նախագահը նստում է, հայկական ունեցվածք է, այսինքն անունն էլ հայտնի է, Կասպարյանների հայկական ընտանիքի ունեցվածքն է, որը խլվել է, եւ
կողացված, այսինքն երևակայեց է, նեբետության նախագահն է նստած գողունի վրա, հիմա ինչպես կարող է նա ընդունել ինչ-որ բաներ։ Շնորհակալություն Տիրան, այսքան արգելի ռադիո լսողներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։